Բարև սիրելի հետևորդներ, ես այժմ գտնվում եմ մեր այգում։ Ինչպես տեսնում եք, մեր այս ծառերը ծաղկել է։ Այստեղ մենք ունենք շատ համեղ միրգ, այստեղ գետնախնձոր և այնտեղ այն կողմում թազա ենք տնկել ելակը։ Ելակ ենք տնկել ու հուսանք, որ կաճի ու շատ համեղ կլինի։ Ի դեպ, ես մոռացա ասեմ, որ Գանեի հետ եմ եկել, սպես։ Շատ արևոտ եղանակ է, ասեմ, որ արևը վառում է մեջքներս, չէ՞ Գանե։ Ու եկել ենք սենց զբոսնելու, էլի։ Հələ խնդրում եմ, մի հատ նայեք, ինչ սիրուն վարդագույն ծաղիկներով աճել է։ Սիրելի հետևորդներ, ես ձեզ մի հատ բան ունեմ ասելու։ Ես երեկ մտա YouTube ու տեսա, որ ինձ դիտողների ուղիղ երևի 50%-ը նայում է առանց բաժանորդագրվելու։ Ես ձեզ մի խնդրանք ունեմ։ Ես այսքան տանջվում եմ ու ձեր համար վիդեոներ եմ նկարում, արդեն համարյա էսի 13-րդ վիդեոն է։ Ես ուզում եմ հասնենք 100 բաժանորդի։ Խնդրում եմ, բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին և լայքեր դրեք բոլոր վիդեոների տակ։ Խնդրում եմ ձեզ։ Ես այսքան բանը ձեր համար անում եմ։ Իսկ դուք հիմա փոքրացնում եք վիդեոն և բաժանորդագրվում եք իմ YouTube-յան ալիքին և լայքում եք այս վիդեոն։ ԵՒ կոմենտ եք գրում տակը։ Այսքանն էր այսօրվա համար, այսքանն էի պատրաստել։